Երտնա որ հայր խոսքիդ ճշմարտության առաջ են կանգնած եւ թող խոսքիդ ճշմարտությունը ինձանից սկսյալ յուրաքանչյուրիս ցանկերում ճշմարիտ հավատքի սիրո եւ հույսի բաժանման երթափանցե Փարքիդ համար ամեն Et hamare yetke pidi gartam Uzum em gartal Samos Hayr inna Chorsits ink hamar nera Mer nutn ay sardu Siro badaskhana Samos hayr inna chorsits ink Asso khosse gese Im siruis pokharen Hagaragutyun arin inzi բայց ես աղոտ կնեի նաև իմ փարիկից դեղ չարիք հադուցանեցիմ ու իմ սիրույս դեղ ադելություն այս մարդիկ այսպես էին պատասխանում աստուծո սիրույին իմ սիրույս թեմ հագարագության պատասխան տվին բայց ես աղոտ կնեի փարիկն էի փարիկ էի անում եւ իմ սիրույս դեղ ադելության պատասխանեցի Աստծո խոսքի մեջ մի շատ գեղեցիկ հատված կա եւ առաջին անգամ լինելով այս հատվածը որ բոլորից ծանոթ է հիմա պիտի գարտամ եւ պիտի ներկայացնեմ ամբողջությամբ դարբեր հայացքով ինձ համար բացահայտվեց ինձ համար ուսամ քեզ յալօրդնություն գլինի Արաջի գորընթացից 13-րդ համարը որ շատերի ծանոթ հատված է Սիրո քլուխը Որպես սիրո բադասխան Սեր ինչ բադասխան է դալիս այդ եմ տեսնում այստեղ Սիրո բադասխանը Սերը երկայնամիտ է Քաղցրությամբ է բադասխանում Չի նախանցում Սերը չի կորոզանար, չի հբարդանար։ Սերը անվայել վարմունք չունենար։ Այդպես է պատասխանում։ Սերը իրենը չի փնդրի։ Փարգության չի քրքրվիր, չարություն չի խորիր։ Անիրավության վրա չի ծիծաղար հաբաճշմարտությանը։ Ուրախագից կլա։ Սերը ամեն բանի գզիչանի ամեն բանի գահավադա ամեն բանի գհուսա եւ ամեն բանի գամբերե սերը փնավ չինար մարգարեությունները պիտի խափանին լեզուները պիտի թաթարին քիդությունն ալ պիտի խափանի ուստի հիմա մնում է հավատք հույս եւ սեր Այս երեք ու ասոնց մեծակույնը սերն է։ Այս երեքը եւ ասոնց մեծակույնը սերն է։ Անուրանալի փաստ է թե սերը համաբադասխան բադասխան է բանջում հազար իննար ինիսունյոթ թվականներ տեկդեմպեր 20 մինչ այդ շաքեն որ այսօր իմ կողագիցն է հանդիպում էինք եւ իրեն հարց էի դալիս ասելով Շաքե ինձ սիրում ես։ Բադասխանչուն է Արմանի ես։ Չեմ գե կոբարական ոնց եղավ։ Բայց ես բադաս իմ բադասխանս գիտեք ինչպես էր։ Շաքե ես քեզ սիրում եմ, ուզում եմ քո հետ ամուսնանալ, յանքս քեզի հետ կապել։ Դու ինձ սիրում ես։ Եվ 1997 Take them fair, Kassan.
Այն օրն էր, երբ պատասխանեց եւ մատանին անցկացրեց իր մատին, մենք մեր ջանքերի իրար հետ գաբեցինք, սա նշանդրեքն էր մատանիս վրա։ Մի քանի օր առաջ Շաքեին հարց էի տալիս, որպես ստուգեմ, «Սի Շաքե, մենք երբ նշանվեցինք»։ Ասեց, «Հովիկ, հովիկ, չես հիշում»։ «Սի չեմ հիշում»։ Ասեց, «Մատանից վերց եւ մատանի տակը գրված է վերցուցի»։ Եվ դեսա թեք դեմպեր 20,997։ Եվ այդ օրն էր, երբ Շաքեն պատասխանեց իմ սիրույս։ Մինչ այդ ես մոլորված մի երիտասարդ էի, շփոթված, հստակ չէր իմ ամուսնությանս կյանքի ընկերը, թե ով պիտի լիներ, հստակ չէր, որ պատասխան չունեի։ Բայց այդ օրը, երբ պատասխանեց իմ սիրույս, իմ վրա սխաղաղություն եկավ, ուրախացա արման շատ, եւ ետ կա արդեն պատրաստվեցինք ամուսնության, եւ սեպտեմբեր 12, սխալ չանեմ, որ թվականներ Շաքի, 1999-ին մենք ամուսնացանք, գիտեք, 98-ին մենք ամուսնացանք, եւ մեր սերը գնքեցինք, եւ Աստված մեզ օրհնեց եւ ավասիկ այստեղ, ամենից անորանալի փաստ է, թե սերը պատասխան է բանչում, համապատասխան պատասխան է բանչում։ Երբ մեկումը սեր ես փոխանցում, կամ սիրո փարի քորձ ես կատարում, փնական է, որ նրանից պատասխան ես սպասելու, ակնկալելու։ Սերը փոխադարձելու փնությամբ ինձ ինք արտահայտում, եթե որ սեր չի կարող լինել։ Եվ սա մեր ամենօրյա կյանքի փորձառություններում ակնհայտ երևույթ է, սերը պատասխան է պահանջում, ակնկալում։ Օրինակ, այս նկարը Գարիկի շատ պիտի սիրե, կարծեմ թե, օրինակ, եթե ամուրի երիտասարդը, դուք էլ սիրեցիք, տեսնում եմ, որ ասես, այո, լավ նկար է, մոռացա, ներողություն, երբ ամուրի երիտասարդը իր ընկերուհուն, իր սիրուհուն, իր սիրելին, նրան, որուն սիրում է, մի փունչ ծաղիկ է նվիրում, շատ բնական է, որ նա համապատասխան գեղեցիկ պատասխան է ակնկալելու, առնվազն մի համբույր, չէ՞ Գարիկ, առնվազն, կամ շնորհակալություն։ Երբ մեկումը սիրո նվեր ես տալիս, սիրո նվեր ես փոխանցում, բնական է, որ պատասխան ես սպասելու, շնորհակալություն, կամ ինչ-որ մի պատասխան, որով սերը փոխադարձ պատասխան ստանալու ակնկալությամբ է համակարգված։ Օրինակ, շատերը վստահ եմ այս մեկը անում եք, օրինակ, եթե ձեր բջջային հերախոսով ռոմանտիկ մեսեջ ես ուղարկում, ես սիրում եմ քեզ, իսկ դու սրդի դրոփումով սպասելուս ինչ պատասխան է գալու, երբ պիտի գա պատասխանը, սպասում ես, բայց համապատասխան պատասխան ես սպասում, եթե բացասական պատասխան կա, ամբողջ դեմքդ, բնությունդ, հոգիդ սևանում է, բայց երբ ստանում ես համապատասխան պատասխան, երբ այս գիտակցությամբ ենք սիրո հարցին մոտենում, թե սերը պատասխան է բանչում, պիտի նկատենք, որ ոչ մեկը Հայր Աստծո չափ եւ Հայր Աստծո նման մեզ սիրել է, չկա։ Վասնզի Աստված այնչափ սիրեց աշխարհը, այսինքն քեզ եւ ինձ, որ իր միածին որդին տվեց, սեր երկրորդ հատվածը պատասխանն է, սիրեց, սիրեց, պետք է պատասխաներ, իր որդին տվեց։
Աստված մարդկությունը սիրում է եւ փափակում է որ քեզ հետ մշտական փող հաղորդակցություն ունենալ։ Բայց այս փափակն ու իրականությունը, բայց այս աստվածային փափակը իղծը իրականություն դարձնելու համար քին վճարել էր հարգավոր, պատասխան տալ էր հարգավոր։ Այս քեզ սիրում եմ, պատասխանիր։ Սա հայր Աստծո համար էլ կործում է այս նոր նույն սկզբունքը։ Ինչպես որ հայր Աստծո համար մեզ համար այս սկզբունքը սիրո պատասխանի կործում է բոլոր գենթանի էակների համար։ Հայր Աստված սիրում էր եւ իր այս փափակը իրականություն դարձնելու համար քին վճարել էր հարգավոր, պատասխան տալ էր հարգավոր եւ նա հոժարեցավ պատասխանել, պատասխանել, եւ ինչպես պատասխանեց։ Իմ յանքի քնով պատասխանում եմ, ասեց հայրը։ Իր յանքի քնով պատասխանեց, նույնն է բարական մեզ համար, սիրելիներ, հայն Աստուծո հետ սիրով լի, մդերմիկ եւ մշտական փող հաղորդակցություն ունենալու համար ամփոխչական նվիրում, դրամատրման քինը վճարել է հարգավոր, որը մեր սիրո պատասխանը կլինի։ Սերը ոչ միայն զոհողություն է պահանջում, այլ նաև գյանքի ամփոխչական գադարյալ նվիրում։ Հիմա եթե պիտի տեսնենք, թե ինչպես շատերս, ինչ-ինչ ձևերով, գերբերով մեր սիրո պատասխանն ենք պատասխանում հայր Աստծո սիրույն։ Հայր Աստված ասեց, Հովիկ, ես քեզ սիրում եմ եւ նաեւ պատասխանում եմ։ Հիմա Հայր Աստված նայում է, Հովիկ, դու ինձ սիրում ես։ Ասում եմ, այո, դեր ես քեզ սիրում եմ։ Սիրեմ քեզ Հիսուսիմ, երթնալ երգում եմ։ Պատասխան որ է, Հովիկ, կործնական պատասխան։ Եվ շատերս, Աստված գնահատում է մեր սերը, շատերս մի տեսնենք ինչ ձևով պատասխանում ենք։ Ով իր գյանքը մեգումը գնվիրե, առանց այդ անձնավորության դեմ ամբողջական սեր ունենալու, պատասխանը ոչ մեկը։ Եթե ես չսիրեմ, ես չեմ կարա քեզ նվիրվիմ։ Սա կործում է ընկերային համակարգում, սա կործում է ընտանեկան համակարգում, սա կործում է նաև հոգևոր համակարգում։ Առանց սիրո չգա նվիրում։ Հիմա նայեցեք, հարցը գալիս է հետևյալ ձևով. Ինչու համարենք շատերս սրբության գյանքը ապրիլ պայքարում, հարց, ինչու համարենք փարոյական գյանքը բահաբանում, ինչու համարենք, շատ բարձ կործնական հարց, ինչու համարենք կիրագի առավոտուն, որը շատերի սամակ միակ հանգստյան օրն է, գանուխ զարթնում եւ Աստծո դունը հաջախում, ինչու համար են մեր բադանիներն ու երիտասարդները մեղքիդ են պայքարում, ինչու համար ենք շատերս կամ ոմանք մեր ամուսնական գյանքին հավատարիմ մնում, ինչու համար ենք մեր մազերը վաղահաս դարիքից սպիտակեցնում եւ անհանդուրժելի եւ անդանելի բերներ եւ պատասխանատվություններ գրում, խոսքը ոչ միայն ինձ համար է, շատերս, ինչու համար, ինչու համար ենք բարեգործական ծրագրեր ստեղծում, ինչու համար ենք մեր հանգստավետ պայմաններն ու ընտանիքները թողնում եւ շատ հաճախ աննպաստ ոչ հանգստավետ պայմաններում եւ օտար երկրներում առաքելության կանչվում կամ գնում, ինչու համար ենք Աստծուն ծառայում,
Ինչու համար ենք մեր ժամանակը բարգևները, դաղանդներն ու հանգիստը զոհաբերում։ Ինչու համար են ոմանք նույնիսկ իրենց քրբանները լայն փացում եւ իրենց ճագդի քրդինքով վաստակացնին Աստուծո դանը կանսադունը բերում, եկեղեցում նվիրում։ Ինչու։ Ինչու համար ենք զիրար բաճարած նեղությունները, զրբարդությունները, փամփասանքներն ու չարախոսությունները սիրահոժար հանդուրժում եւ լրում։ Ինչու համար եմ քեզ համբերում եւ դու ինձ համբերում։ Գիտեք սիրելիներ, ոչ մեկը բարդավոր է։ Իմ կամ քո խնդիրներին եւ հարցերին պատասխանատու լինել եւ կամ միջամուխ լինել, ոչ մեկս բարդավոր չենք։ Ոչ մեկս իրավունք ունենք հայրեն խոսմունիկ մուննատով, այսինքն ճանացի մեկնել այս բառը անգոհունակ հրամայական ոճով, լավ է հայեղբեր, անգոհունակ հրամայական ոճով իրար թեմ արդահայտվում կամ բան չէ, իրավունք չունենք։ Եթե լրությամբ եւ հանդուրժողականությամբ քո եւ իմ խնդիրներին օգնական են լինում, ոչ թե նրա համար է, որ ստիպված են, այն նրա համար, որ Աստուծո սերն է մեզ մղում եւ մենք Աստծո սիրույն որպես պատասխան հոժարագամ ենք լինում այդ փոլորը գրելու եւ լրելու, դու ել, ես ել։ Եվ նայեք ինչ ասում Աստծո խոսքը Կորինթացին 5:14-ի մեջ, Պողոս Սարակյալ ինչ կսե, «Վասնզի Քրիստոսի սերը մեզ գստիվե անելու անիչ որ անում ենք»։ Ուրեմն այս փոլորը մենք շատ ճիշտ մեր առօրյա կյանքում անում ենք, դու գել, ես էլ, այդ փոլորը, որը սիրում ենք Աստծուն, որը մենք ուզում ենք պատասխանել Աստուծո սիրույն, որ մեզի փոխանցել է, վասնզի Քրիստոսի սերն է, որ մեզ գստիվե։ Ինչու համար հին, նոր եւ արթի գդարագարանյան ժամանակներում, այս մեր ժամանակներում ապրող հրեա եւ քրիստոնյա հավատացյալներ իրենց ցանկերը զոհելու, մորթվելու, խաչվելու, արյուծների կուպնետվելու, գրագե հնոցում այրվելու եւ ամենադաժան նեղություններն ու հալածանքները գրելու չափ նվիրում են ունեին առաստված։ Ինչու՞, պատասխանեմ եք, սիրում էին Աստծուն, սիրո պատասխանն է այս բոլորը։ Ասոնք ամբողջական սիրով էին Աստծուն եւ մարդկանց սիրում եւ ծարայում, ասոնք հասկացել էին, որ սերը պատասխան է ենթադրում, ենթադրում։ Եմ մեծ հոժարության պատրաստակամ էին այդ պատասխան, այսինքն քինը վճարելու, այդ պատասխանը դալու։ Օրինակ երեք հրեա երիտասարդները՝ Սետրակ, Միսակ և Աբեդնակովը, հիշում եք Դանիելի մարգարեության երկրորդ գլխում, իրենց առ Աստված ունեցած սերը, սերերնին սերը, իրենց կյանքի քնով հոժարեցան պատասխանել։ Այս երեք երիտասարդները խորաբես հասկացել էին իսկական սիրո իմաստն ու թրսևորումները։ Ասոնք հասկացել էին եւ հոգեոր այն հասունության էին ասել, որ սիրո մեծագույն պատասխանը գյանքի հինն է։ Ոչ թե այդ սերիալները, որ նայում եք, դա ուրիշ բան է, գյանքի հինը։ Հոբ, հոբը,
Հոբը առաստված իր ունեցած ամբողջական սիրո նվիրումով էր, որտև նա ամբողջական սիրով էր սիրում Աստծուն, եւ իր սերն էր, որ զինք կարողացուց հետեւյալ խոսքերով հանդես գալ եւ իր կյանքի ամենաթաժան եւ դառն փորձառություններում էր գտնվում, ինչ ասաց. Եվ ասում են, սիրո մեգում, երբ որ գսիրես, միայն այդ ժամանակ կարող ես այսպես արդայդվիլ, գսե Աստուծո ծերած, միայն փարիք ընդունենք եւ չարիք չընդունենք։ Դե խորքի երկանք այս բարերին, մի տեսնենք, որ թրթաբաճարը այս բարերի սերն էր։ Սերը ոչ միայն ամբողջական նվիրում է բանջում, այլ նաեւ ամբողջական կենտրոնացում։ Եվ նայեցեք, Ղովդի գինը հիշում եք, անունը չի հիշվում, այո, սիրում էր Աստծուն, բայց իր սերը ամբողջությամբ կենտրոնացված չէր Աստծո վրա։ Սերը նաև բանջում է կենտրոնացված դիրք։ Հիշում եք նոր գդագարանի մեջ նման բարակայի գանտիմին, եվ որ Հիսուս իրեն հրավիրեց երիտասարդներ, որ իրեն հետևեին, եւ որոշ երիտասարդներ ասին, ով ձեր հրամանները, որ ես քեզի հետևիմ։ Նայեցեք, իրենց նրանց սերը Քրիստոսի հանդեպ, Քրիստոսին հետևելու հանդեպ, ինչպես էր արդայդվում, նայեցեք, ով դի գինոջ գինը կենտրոնացված էր, իր հայրը թաղել ուզող երիտասարդ է, հիշում եք, դերսավ հրամանները, որ քեզի հետևին, բայց առաջ հորս թաղեմ։ Դա գիտեք ինչ, այսինքն ոչ թե որ մահացել էր եւ թաղման արարողություն ունեն, ոչ, այլ սպասեմ, մինչև հայրս իր դարիքը առնե, մահանա, եւ յետքը թաղենք զինք, յետքը ուղղամ քեզի կհետևիմ։ Սպասեք, Արուն, Աշունկա, ինչին ասում այդ խոսքը, Սիդակ ասեցի։ Իս Սիդակ, Սիարման եփեր, հա, թե Հագարակը պետք է, սպասեք, Աշունկա, Արունկա, ուզում եմ քեզ սիրել, ուզում եմ քեզ յետևիլ, բայց գործեր ունեմ, ավարտեմ, Բեյրութի մեջ էի, հիշում եմ, ընկերմ ունեի, նրա անունն էր Հովի, միասին աշխատում էինք ավտոմեքենաների գործերի վրա, եւ ես նորեաբ աշխարհ էր ուզում էի վկայել, եկեղեցի հրավերին ու ընկերոջ շատ էի սիրում նրան, հիանալի ընկեր էր, եւ ամեն անգամ եմ հանդիպում, ասում էի, Հովիկ, երբ պիտի գաս, երբ պիտի դավաճես, Հովիկ, գործերը լավ չեն, գործերս մի քիչ լավանա, խոսք եմ տալի, ընկերական, ես եկեղեցի եմ գալու, գործերը լավացավ եւ լավ լավացան։ Ասի Հովիկ, գործերդ լավացան, երբ ես գալու, Հովիկ, գիտես, երիտասարդ եմ, սիրում եմ աղջիկը, մի պիտի ամուսնանանք, նշանվենք, այդ գործերս ավարտեմ, գալու եմ եկեղեցի քո հետ, միասին ենք գալու ընտանիքով։ Ամուսնացավ, գնացի շնորհավորեցի Հովիկ, երբ ես գալուսավ, Հովիկ, երեխային կսպասում էլի, գրես դժվար է օրերը, երեխան զնվելու մեզ, պիտի վերցնենք եւ եկեղեցի պիտի գանք։ Երեխան զնվեց, ես վերադարձա, ես թողեցի Լիբանանը, վերադարձա, եկա Կիպրոս, Հունաստան, Հայաստան, չեմ գիտեր այսօր որտեղ է, իր դվյալներն արգործ, այս ինչ եմ ուզում ասել, այո, ուզում են շատեր, բայց կենտրոնացված չէ, սերը ամբողջական նվիրում է ուզում, սերը կենտրոնացված դիրքորոշում է բանջում, ով որ իր ցերքը մաջի վրա գտնե ու եդին գնայի, Աստուծո թագավորությանը հարմար չէ։ Այսինքն բարձ խոսքերով հայրեն ասած, ան որ ինձ սիրում է եւ ուզում է ինձ նվիրվել, իր կյանքը ինձ տալ եւ իր ցերքը մաջին վրա գտնե, ինձի հետ կուզե քայլել, ինձ սիրում է, բայց եդին է նայում, հարմար չէ։ Որ սերը ամբողջական կենտրոնացում է բանջում, Աստծո սիրո հանդեպ մեր դալիք պատասխանը հետևյալն է, սիրելիներ, ամբողջ էության
նվիրում։ Էության ամբողջական նվիրումը։ Աստված այսպիսին է պահանջում ինձանից և քեզանից։ Նայեցեք, Ելիցի 29:18-ի մեջ դարբեր անասնական աշխարհից օրինակ կբերե, որ մեջ հոգևոր դասը մը գսե, խոյը ամբողջությամբ պիտի այրես սեղանի վրա։ Հովիկ, ուզում ես ինձի նվիրվիլ և լինել ընդիրանոտ, պիտի ամբողջությամբ նվիրվիս։ Էության ամբողջական նվիրում, գամքի ամբողջական նվիրում, ինքնության ամբողջական նվիրում, այսինքն հոգի, շունչ, մարմին, սրդի և սիրո ամբողջական նվիրում, սերը բադասխան է բանչում, սերը նվիրում է բանչում, սերը կենտրոնացում է բանչում, սերը սրդի և սիրո ամբողջական նվիրում է բանչում։ Նրանց երկրորդ օրինաց 6-5, ու դեր Աստվածս սիրես փոլոր սրդովդ, փոլոր մտքովդ, փոլոր հոգովդ, փոլոր մտքովդ, փոլոր էյության ամբողջ սրդով պիտի սիրեմ, հավատքի ամբողջական ընդունելություն։ Կործ կարակելոց 8:37-ի մեջ կսե, եթե քո փոլոր սրդովդ հավատաս, գարելի է։ Փոլոր սրդով, որտեղ հավատամ, հավատում եմ էլի ես, այսալ հավատացյալ եմ, ոչ, փոլոր սրդով հավատալ։ Եվ սրբության կյանքի ամբողջական ներգործողություն, Թեսաղոնիկեցի 5:22-ը, ձեզ բոլորովին սուրբն է, ձեր բոլոր հոգին, բոլոր շունչը և բոլոր մարմինը անարատ բավի, մինչև դեր Հիսուս Քրիստոսի գալու ադենը։ Ճշմարիտ աստվածաշնչյան քրիստոնեությունն ու աստված հաջո բաշտամունքը որոշագի կին է բանչում, և այդ կինը զոհողության կինն է, ամբողջական զոհողություն, առանց որո անհատը երբեք քրիստոնեական կյանքի վեհապար վիճակին չի հասնելու, չի վայելելու, հոգու ներքին գոհունակություն և փավարարություն չի ստանալու, և Աստծուն արժանի և վայել բադիվն ու պարկը չի կարողանալու լրացնել իր կյանքում։ Ամբողջական նվիրումը դե որ Աստծուն արժանի պարկ և բադիվ պիտի բերե, առանց սիրո զոհողության Աստված բաշտությունը Աստծուն ոչ հաջելի բադարակ է համարվում։ Եվ մի օրինակ պիտի բերեմ այս աբացուցելու։ Դավիթ թագավորը բադերազմից վերադառնալիս զոհ պետք է մատուցաներ։ Եվ երբ որ Դավիթ թագավորը երկրորդ թագավորած 24:24-ի մեջ գարտանք, զոհը պիտի մատուցաներ, իրեն առաջարկեցին ծրի հողադարածքը, որու վրա զոհասեղանը դներ, և Աստծուն զոհը մատուցաներ։ Երբ որ Դավիթ մոտեցավ իրեն առաջարկողներին, Սաբես ուզում եմ Աստծուն զոհ մատուցանել, բաշտամունք կատարել, իմ սերս և շնորհակալությունս հայտնել, առաջարկողներին, ոչ, ով թագավոր, մենք քեզի ծրի պիտի տանք հողադարածքը, որ վրա զոհասեղանը տնես, և Աստծուն բաշտամունք մատուցանես, և լսեք Դավիթ թագավորի սիրո արդահայտությունը և պատասխանը այս հարցին, գսե, ոչ, չեմ ընդունիր, ծրի պան չեմ ուզում, գսե, ոչ, հաբա ես զանոնք
քեզանից անշուշտ ստագով ծախումի դիարնեմ եւ նայեցեք ու ծրի արածս իմ դեր աստծույց ողջագես պիտի չմատուցանեմ բելեշ ծրի Բաշտամուն չեմ ես պետք է իմ սերս արդահայտեմ զողողությամբ որև Դավիթ հասկացել էր որ Բաշտամունքը զողողությամբ է ամփոխացնում ծրի բան չեմ աներ աստեղ են քողացածս աստեղ են չրփածս աստեղ են վերցուցած բերմ դերոջ դերես կոննա ոչ Ալիմ ջագդի քրդինկովս վաստագածս բիդիանեմ Բիդի արնեմ հողը ասավ Դավիթ ողջագեզի բիտնեմ քինը բիդի վճարեմ որև իմ Աստվածս արժանի չէ ծրի անկրդինք Բաշտամուկներին իմ ծրի արածս դեր Աստծուից ողջագեզ բիդի չմատուցանեմ սերը զողություն է բանչում Սիրելիներ, ամեն անգամ երբ Աստուծո ներկայության առաջ ենք գալիս, բարդինք կիդակցիլ թե մեր գադարած Բաշտամունքը անհատական սիրո զողությամբ բարդի ողողված լինել, որը պազում բարականերում հետևյալ ձևով է թրսևորվում և ինքզինք արդահայտում. Ժամանակի զողություն։ Դերս սիրում եմ քեզ, եւ այս ընտանիքի անդամներ, այս ընտանիքը սիրում եմ եւ գիտեմ որ գիրակի արդու կամ եւ որ է Բաշտամունքը դեր, ես սիրում եմ, բայց սպահված եմ կամ ինչ ժամանակի զողություն։ Եվ այս արավոտ ես տեսնում եմ դուք եկել եք ժամանակի զողություն եք կատարել, սիրո արդահայտությունը Աստված քնահատում է։ Դու կարող եք այսօր դու քնած մնա, որովհետև քիշերը միջև ուշ նստեցի կամ գործ ունեք միջով, դու կարող եք այսօր հանգստանալ ձեր տանը, որը միակ հանգստի օրն է։ Բայց դուք ձեր ժամանակը զողեցիք, անուղագիորեն ձեր սիրո զողողության դրսևորումները արտահայտեցիք։ Նյութական զողողություն։ Այդ 100 դրամը կամ 1000 դրամը կամ 100 հազարը կամ ինչ որ է որ դալիս ենք դիրոջը զողություն է սիրո դու կարող ես դաբահել քեզ եւ քեզ համար ծախսել քո հաճույքիդ համար ընտանիքիդ համար բոլորս մեր դներում մեր յանքերում ունենք թերի բաներ այս Արարգան պետք է արնեմ, կամ այս բարդքս վճարեմ, կամ ինչ որ է, բայց մենք գալիս ենք եւ դուք գալիս եք եւ մենք ինչ որ դալիս ենք, դա ինչ որ սիրո զողություն է, որ անում ենք եւ Աստված գնահատում է։ Ժամանակի զողություն, նյութական զողություն, մդերմիկ հարազատների ընկերակցության զողություն։ Ուրախ եմ, որ մեր դունը եկել եք Աստված օրդնեց ես, բայց այս ժամուն դերոջ հանդիպում ունեմ։ Սպասեք, դիգին ամելավ հյուրասիրությունը թիր, սպաղվեք, ինչ պետք է արենք, մենք գնում ենք Բաշտամունքի, դուզում ենք եգեք, բայց է չեք ուզում ենք պետք է գնանք Բաշտամունքի, գզոհ է սնգերակցությունը, և գվերատարնաս իրենց հետ ժամանակը կանցկացում, զողություն գուզե սերը, երկրորդական քորձերի զողություն, հանգստի զողություն, հագարագությունների թեմ լրություն եւ համթուր ժողականություն։ Գիտեք, քրիստոնական կյանքը քործնական կյանք է, խոսք չէ, զողության կյանք է, եւ այս թրսևորումներն են, որոնց միջոցով մենք մեր սերն ենք արտահայտում առ Աստված։ Մեր նվիրումը, մեր զողողությունը, մեր կենտրոնացումը առ Աստված ցույց է տալիս, որ ես սիրում եմ նրան, ես լուրջի եմ արում արել նրա սերը իմ անդեմ, եւ ուզում եմ ինչ որ չափով պատասխանել։ Եվ Աստված քննադատում է այդ պատասխանը։
Երբ Հիսուս երկրի վրա էր, այս ասեմ չանամ ավարտել, երբ դեր Հիսուս երկրի վրա էր, Բեթանիայում դուն մտավ, փորոց Սիմոնի դունը, դունը մտավ, բայց արդեն բժշկված էր Սիմոն, ներկա էր, և գսե, գին մի եկավ, որ շիշմը բադվագան սուղ թանկ նարդոսի յուղն էր, անուշահոց։ Գոդրեց այն շիշը ու յուղը ամպող չուտյամբ անոր կլխում վրա տապեց։ Այդ անուշահոտ յուղը մեկ դարեգան աշխատավարձն էր։ Դարեգան աշխատավարձը ինչ կան է, ինչ կան է, իմս կոն, ինչ կան, դարեգան, ինչ կան գշայմ, եգամուտ, մեկ տարվա, աշխատավարձով այդ յուղը բահբանել էր, և եգավ ամպողջությամբ Հիսուսի կլխի վրա տապեց, այս գինը, այդ յուղի հոդը ամպոչ Հիսուսի կլխից միջև իր զգեսների վրա դարածվեց, միջև իր ոտկերը, դունը անուշահոդությամբ լծվեց։ Ես հավատում եմ, որ մի շապատ ետ Հիսուս պիտի խաչվեր, և որ Բիղադոսի արջև կանգնեցավ Հիսուս, ես հավատում եմ, որ Բիղադոս այդ հոդը առնում էր, թագավորի հոդ էր դա։ Եբ Գեցսեմանի բարդեզում աղոթում էր, այդ հոդն էր գալիս Հիսուսի վրայից։ Եբ զինվորները զինք ցերպագալած տանում էին, այդ հոդն էին առնում։ Մինչ Մարիամ այդ յուղը ամպողջությամ տապեց Հիսուսի կլխին, և ոչ թե այսպես պասավ դուպը և կսեց մի կիչ ստե, մի կիչ ստե, մի կիչ մատներիտ վրա, ոչ, ամպողջը տապեց, նեցեք ինչ կատարվեց, գային ոմանք, որ գնեղեին, գնեղվեին ու գսեին, ինչու համար այդ յուղը գործվի, գործվի, և սաստիկ կհանդիմանեին Մարիամին այդ կնոջ։ Այն ինչ որ աշխարի գողմից գորուստ և վատնում է համարվում, խոսքս ամպողջական նվիրման, սիրո ամպողջական արդայդության մասին, և որ սիրով ամպողջապես կնվիրվիս, և գուդաս դիրոչը, ամպողջը, այն ինչ որ աշխարի գողմից գորուստ և վատնում է համարվում, որը շատ աջախ, և որ ամպողջապես կնվիրվիս դիրոչը, և որ դիրոչը գուդաս գնվիրվիս աշխարի գոմից որոշ բարականերում, և հավադացյալների գոմից էլ որոշ բարական բիդի կնատադվիս, բիդի կես սաստի կանդիման, ինչո համար դալիս ես, եղ պարետ կանքում ար եկեղեցում, ինչո համար այս կնվիրում, ինչո համար երդասարդ գյանքը դվատնես դիրոչը, մի կիչ դուր ինք տարի ձարայեցիր, դասը տարի ձարայեցիր, հերիք է, ինչու համար ամպոչ գյանքը տնվիրես, ինչու համար ամպոչ շիշը տապես, մի կիչ հերիք է, Եբ իրի սկսին կնատադել, բիդի նեղվին էլ հանդիման են շադաճախ մեզ։ Եվ ինչ պիտ ասեն, դեսար, բա որ կեզ ասում էի, բա որ կեզ ասում էի աշխադիր աշխարի քործով, դեսար հոգևոր եղար, հովիվ եղար, և այսպես աղկատ մնացիր, ես էլ չունեցար, մույսն էլ չունեցար, լսել եմ նման բաներ։ Անինչ որ աշխարի գոմից գորուստ և վատնում է համարվում, աստուձո գոմից մեծաբես կնահատվում և արժեքավորվում է, նայցեք Հիսուսի բադասխանը, թոդվ է գանոր, անիկա պարի կործմը կործեց ինձի, այս կինը ինչ որ ուներ դվավ և առավ, և ասոր �
ոչ հավիտենականության մեջ պիտի հիշվի Սավ Հիսուս։ Ձեր կողմից վատնում գորուստ, Հիսուսի դրված բանը գորուստ եք համարում, թող տվեք նրան, ինչ որ ուներ, իր սերը թափեց, իսկ այն ինչ որ աշխարհի կողմից շահ է նկատվում, Աստուծո հայացքով աղդեղություն և գորուստի համարվում, եղբայրներ, քուրեր, ինչ կան հագասական է աստվածային հայացքը և աշխարհի հայացքը որոշ դիրքերի համար։ Ամբողջությամբ դարբեր է մոտեցումը, անինչ որ աշխարհը գորուստ կհամար է, աստված կքնահատե, կբարձրացնե, և անինչ որ աշխարհը շահ է համարում, աստված աղդեղություն է համարում, և լսենք։ Բայց ինչ որ ինձ շահ էր գսել, ոսարակյալ շահ էր, աշխարհի գիտությունը, փիլիսոփայություն ուներ, հարգանքն ու բադիվ ուներ, անինչ որ ինձ շահ էր զանիգա Քրիստոսի համար, վնաս սեպեցի, և իրավի բոլոր բաներնալ վնաս կսեպեմ, իմ դիրոջս Հիսուս Քրիստոսի քերազանց գիտության համար, որու համար ամեն բան զրկվեցա, և աղդեղություն կսեպեմ, որպեսի Քրիստոսը շահեմ և անոր մեջ գտնվիմ։ Միայն առաստված ամբողջական սիրո նվիրումն էր, միայն Աստուծո սիրո փոխարեն համապատասխան պատասխան տալու հոժարակամտությունն էր, որ մեծագույն փիլիսոփան իր մտքում ամբարած աշխարհի ողջ գիտությունն ու քաղապարները աղդեղություն սեպելով իր հրաժարականը տվեց աշխարհից, հրաժարվում։ Աստվածաշնչյան քրիստոնեությունը, սիրելներ, ամբողջական նվիրմամբ է ինձ արտահայտում, ամբողջական նվիրում է ենթադրում, չես կարող ինձ, չեմ կարող ինձ քրիստոնյա հավատացյալ անվանել, եթե ամբողջական նվիրում չունենալ, անշուշտ ծանր այս խոսքը, բայց սիրո ամբողջական նվիրման սկսպունքն է սա, չապանիշն է, անշուշտ ես ալ կարող եմ խոստովանել, որ այնտեղ չեմ, և տերես մեծանից մեծամասնությունս, բայց այս չապանիշին ծտիլ է հարգավոր։ Աստվածաշնչում բազում օրինակների ենք հանդիպում, որտեղ երբ մարդիկ Քրիստոսին էին որոշում հետևել, կամ երբ Քրիստոսի կողմից նրան հետևելու գոչումն էին ստանում, ամբողջական նվիրմամբ էին նրան հետևում, ամբողջությամբ էին դրվում, և նրանցից ակնկալվում էր, որ գադարյալ նվիրմամբ Քրիստոսին հետևեին, այլապես երբեք չէին կարողանալու գենտրոնացված հոգևոր կյանք ապրիլ։ Չես կարող գենտրոնացված կյանք ապրիլ, հոգևոր կյանք, եթե ամբողջությամբ դրված չես։ Հրոմեացի 12:1-ի մեջ գսել, ձեր մարմիններ, այսինքն ձեր էյության ամբողջականությունը ընծայեցեք գենթանի զոհմը, Սուրբ Աստուծո հաճելի, որ է ձեր բանավոր բնական բաշտոնը, բաշտամունքը, նայեցեք, գենթանի զոհ, ինչպես կարող ենք հասկանալ, գենթանի և զոհ, ամբողջությամբ դրվում եմ և թրվում եմ Աստուծո սեղանի, զոհաս սեղանի վրա, աշխարհիկ բոլոր փափակներս, աշխարհիկ բոլոր մտածելակերպս այրվում է, և այլևս սկսում եմ ապրել, գենթանի լինել Քրիստոսի համար, գենթանի զոհ, աշխարհին մերած Քրիստոսին գենթանի կյանք, այս է ամբողջական գենթանությունը, Հրոմեացի 6:13-ի մեջ ալգական գսել, ձեր անձերը ամբողջությամբ Աստուծո ընծայեցեք, Մարգոս 12:41-44 համարներում մեջ հետևյալը կգարտան կսեպ, բայց այս որբևարին իր չքավորութենեն ունեցած իմ փոլորը ցկեց, իր փոլոր ապրուստը տվեց։ Հիմա անշուշտ համաձայն եմ քո հետ, որ ամբողջական նվիրումը երբեք հեշտ որոշում կայլ կամ կայլ չի լինելու,
որտեղ ամբողջական նվիրումը նաև համապատասխան քին է պահանջելու եւ բոլորս չենք որ պատրաստ ենք այդ քինը կամ պատասխանը տալու բայց երբ հոժարինք հոժարել աստուծո գոչին այն ժամանակ է երբ աստուծո գոմից հadouk շնորհք ենք ստանալու ամբողջական նվիրմամբ նրան հետևելու եւ նվիրվելու ամբողջական նվիրումը սիրելներ ան մնացորդ սերը բանջում եւ բոլորս գիտենք թե սերը բադասխան է բանջում նայեք սիրելներ անոնք որոնք փորձառություն ունին անոնք որոնք սիրելու սիրվելու եւ սիրո բնությունը հասկացել են գիտենք որ սիրելը ամեն մարդու գործը չէ սիրելը ցանկի ամենաբարդ եւ դժվար գործողությունն է Սերը կործնական կործոն է եւ ոչ թե վերացական։ Սիրել զոհել եւ զոհվել է նշանակում։ Եվ նայեք, լսենք ամբողջական սիրով լծված Արաքյալի խոսքերը։ Բգորոնտացիս 12:15-ի մեջ նայեք։ Ես մեծ հոժարությամբ ձախք պիտի անեմ ու ձախք պիտի լամ ցերանցերուն համար, թե պետք է սիրելովս ցեզ մեքից սիրվիմ։ Սիրելներ, այս է սիրո չափանիշը, նույնիսկ չսիրվիմ, ես պիտի սիրեմ, որով Արաքյալը հասկացել էր սիրո բնությունը։ Այս է աստվածաշնչյան սիրո պատասխանը, այսպիսին էր Քրիստոսի սիրո հոգին։ Սիրելներ, ավարտեմ։ Հայրն Աստված իր ցանկի չափ սիրեց մեզ եւ շատ բնական է որ մեզանից ագնգալի նույն սիրո բադասխանը նա ամբողջությամբ տրվեց իր ցանկի քնով մեզ դրվեց մենք էլ սիրելներ նույն ցեւո բադասխան հարցը գալիս է որքանով ենք բադասխանում հոր սիրուին ինչպես ենք մեր սեր առ Աստված արդայդում հայտնություն Հովաննու 2:4-ի մեջ վերջին գոչը գամտիբինք հավատացյալին ինձ եւ քեզ համար եւ նայեցեք ինչպիսի հատկանշական է գսե քեզի տեմպամունիմ հովիկ քո աննատիր քեզի տեմպամունիմ քո առաջվան սերդ թողոցիր քո առաջվան ամբողջական սիրո նվիրումդ թողել ես միտքդ բեր հիմա ուրգե որ ինգար եւ աշխարհը այսինքն ամբողջական նվիրմամբ ինձ հանց նվիր սիրույս փոխարեն համապատասխանորեն դիր կորոշվի եկեք սիրելներ բոլորս ինձանից սկսյալ աբաշխարենք Ասենք ով դեր այո ես թերացել եմ իմ սիրույս մեջ Չեմ կարողացել, չեմ կարողանում քու սիրույթ փոխարեն համապատասխանորեն պատասխան տալ սիրովս Տեր օգնիր ինձ Թողեն նվիրում այսօր մեր սիրո նվիրումը պատասխան առ Աստված Աստված հաջորեն ընդունելի լինի իր փառքին համար Ամեն